Jegerinc aus Gorsküch, Keresmannera, asi Anush Kuyrin Zonokin Keresmannerne, asar Anushin Yeğpayrıne, Keresmanı. Hosar mer Mariam'ı ga, parev. Yev mer Anush Kuyrı. Asar Goshi Yegeğetsine, yev mer Afton Hone. Սար Անուշ քույրին հարազատներն է։ Աստված որդն է իրենց հիշատակը։ Մեզ իմաստություն դա, որ միշտ իրեն ծառայենք եւ մեր յանքը ապրենք լավ կերպով Հիսուսին ներկայացնելով, որ երբ որ մեզի արթաղեն օրը, մարդիկ հիշեն, որ մենք Հիսուսին համար ներկայացուցիչներ ենք աշխարհին վրա։ Հոսե Անուշին եղբայրը 56-ին ծնվել է, 70, չէ, 58-ին ծնվել է, 76-ին 18 տարեկանին երիտասարդ մահացել է։ Ինչ են մահացավ? Երևանյան հիվանդ։ Հա, Երևանյան հիվանդություն, ափսոս։ Դե լավ, հիմա երթանք մեր դուները, արդեն մութը ընկնում է, համարյա Աստված որդն է ձեր բոլորին, Հիսուսին զարայեցեք, որպեսի ամեն աշխարհը գիտնա, որ հայերը քրիստոնյա են։ Աբրիկ։ Փառք Հիսուսին, Սուրբ անվանը։ Ամեն։